Բարև ձեզ, Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմդյան Հայաստանի Երզնգայի շրջանին դեղացած դարապը հեղեղեր է քուրդ քեդը։ Կոնգրեսականները կքննարկեն Հայրութի միրակորձված ցեղասպանության ճանաչման մասին օրենսդրական նախագիծը։ Շուշին կունենա չհրամատակարարման նորացված համակարգ։ Բաշար Ասադ Էրդողանը քող է։ Չինաստանը պատրաստ է նպաստելու միջին արևելքի խաղաղության և գայունության հաստատման։ Ֆրանսացի փորձագետները կաչակցին Հայաստանի ներսաշխարհագրական նշումով քինիներու համակարգի ներդրման։ Համշեն 2019-ը Աբխազիայում հայկական դոնը կգայանա 4-րդ անգամ։ Արևմտյան Հայաստանի մեծ մասը վերջին օրերուն կգտնվի հորդարատ անցրևներու աստեցության տակ։ Երզնգայի քուրդքեդի հեղեղման պատճառով փակվեր է 3 գյուղերու ճանապարհը։ Ըստ օդերևութաբանության վերջին քնահատականներուն դարաշրջանի մեծ մասին եղանակը գլա անբավարար, իսկ այսօր յետք Երզնգայի Գարինի, Այղրի և Իգտիրի մեջ կթիդվի ընդհատվող անցրևի ուշքնացում և ամպրոպ։ Երզնգա քաղաքին դեղացած դարապը բացասապար աստեր է գենսագործունեության վրա։ Դեղադարապին պատճառով խախտվել է նաև երթևեկությունը։ Այժմ աշխատանքներ կդարվին 3 գյուղերու ճանապարհների երթևեկության համար փանալու ուղղությամբ։ Ամերիկա Միացյալ Նահանգների օրենսդիրները քննարկում են հայերի թեմ ցեղասպանության ճանաչման մասին օրենսդրական նախագիծը։ Այս մասին գահայտնի Ամերիկա Միացյալ Նահանգների ասկային NPR ռադիոալիքը։ Խորհրդարանի պատգամավորները կքննարկեն ինչպես Թուրքիոյ պատժամիջոցներ սահմանելու մասին օրենքի ընդունման, այնպես էլ հայերութեմ իրակորձված ցեղասպանության ճանաչման մասին օրենքի ընդունման հարցը։ Ավելի վաղ կոնգրեսը քննարկել էր այն հարցը, որ 1915 թվականի իրադարձությունները, երբ 1.5 միլիոն հայ սպանվել էր, որակվի որպես ցեղասպանություն։ Թուրքիա կառավարությունը պատմականորեն հանդես կուք այդ ճանաչման թեմ և ինչպես կգնգալվի գթիմագայի երկու նախաձեռնությունն ալ գսվի հաղորդակրության մեջ։ Ներկայացուցիչներու բալադի արդակին քորձոց հանձնաժողովի նախագահ Էլիոտ Էնգելը նշել է. «Ես վստահ եմ, որ Թուրքիա կառավարությունը թշկոհ է, սակայն մենք էլ թշկոհ ենք Թուրքիա կառավարությանեն»։ News.am-ի փոխանցումը պսեր է ան։ Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության պատվերով Շուշիի տեխնոլոգիական համալսարանի ուսանողներու կողմէ պատրաստվել է Շուշի քաղաքի չհրամակրման գայանի և նոր չհրամբարներու կառուցման նախագիծը։ Արցախ պրեսի թղթակիցի հետ իր զրույցին Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի պրոֆեսոր, տեխնիկական գիտություններու դոկտոր նախագիծի գլխավոր ճարտարապետ Բարքե Բալջյանն ասել է, որ Շուշիի չհրամակրման գայանը շատ ընդդատրեր էր շահակործվել է, անգեզատ քաղաքին սպասարկող երկու չրավազակները գիսով չապլեցվեր էին ցեխով և ջրաբերուկներով, որում պատճառով վադացեր էր ջուրին որակը։ Պետք է փոխել մաշված խողովակները, հաշվի առնելով քաղաքի հետագա զարգացումը, անհրաժեշտություն ծագեցավ փնտրելու նոր չրախփյուր, որ մեր լրացուցիչ չրականակներ գուղվին թեպի Շուշի, մանրամասներ է նախագիծի գլխավոր ճարտարապետը, աշխատանքները գավարդվին մինչև դարևերջ։ Սուրիո նախագահ Բաշար Ասադը ժամաները Իդլիբ այցելելով զինված ընդդիմության ջոկատներուն թե մարդնչո կառավարական փանագի ստորաբաժանումներու զինծառայողներուն։ Թիմելով զինվորականներուն Ասադն ընդգծել է Իդլիբի ռազմաճակատը, նույնքան կարևոր է, որքան մարդական գործողություններու մույս հատվածները։ Այս ընթացքում Բաշար Ասադը անդրադարձել է նաև երկրի հյուսիսին թրքական փանագի կողմէ ձավալված հարձակման։ Մեր դասյանգույն են Էրդողանը քող է, անկորձարարներ թալաները իսլամական պետության հետ համակորձակցելով ծորեն ու նավթ կկողնար։ Այժմ ալ սկսեր է հող կողնալ, հայտարարել է Սուրիո նախագահը։ Չինաստանը պատրաստ է նպաստելու միջին արևելքի խաղաղության և գայունության հաստատման։ Այսօր մասին Իրանի արտաքին գործոստ նախարար ղեկավար Մուհամմեդ Ջաֆար Զարիֆին հետ Թեհրանի մեջ իր հանդիպման ժամանակ հայտարարել է միջին արևելքի հարցերով Չինաստանի հադուկ թեսպանորդ Չժատ Սյուզյունը, գահայտնե Թասնիմը։ Չինացի դիվանագետը ողջունել է Չինաստանի և Իրանի միջև ռազմավարական հարաբերությունները, ան նաև ընդգծել է այն նշանակությունը, որ Պեկինը կուտա միջին արևելքի խաղաղության և գայունության հաստատման, ավելցնելով, որ իր երկիրը պատրաստ է այդ նպատակով շարունակելու Իրանի հետ խորհրդատվությունները։ Իր գոմե Զարիֆն ասել է, թե Իրանը Չինաստանի հետ իր հարաբերությունները ռազմավարական կհամարե։ Հայաստանի Հանրապետության տնտեսության նախարարի տեղակալ Արդակ Քամալյանը ընդունել է Հայաստանի մեջ Ֆրանսայի արտակարգ և լիազոր թեսպան Ժոնատան Լակոդին, թեսպանության գյուղատնտեսական հարցերու խորհրդական Ալեքսանդր Մարդինեսին և Հայաստան ժամանած շարք փորձակետներուն։ Ինչպես հայտնեցին Հայաստանի Հանրապետության տնտեսության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն, հանդիպման հիմնական նպատակներ քննարկել Ֆրանսայի գյուղատնտեսության նախարարության կողմէ Հայաստանի խաղաղագործության և քինեգործության հիմնադրամի և մտավոր սեփականության գործակալության հետ համատեղ իրականացվող աշխարհագրական նշումով քինիներու համակարգի ներդրման վերաբերող հարցեր։ Հյուրերը համարոտ ներկայացուցել են աշխարհագրական նշումներու ոլորտին ֆրանսական փորձը։
Միտքեր փոխանակել են այդ ոլորտներ ներստեղի ունեցող վերջին զարգացումներուն շուրջ։ Համշենդոնա գադարության գազմագերբիչներեն Խաչիկ Մինոսյանը Սպուտնիկ Աբխազիա ռադիոյի հետ իր զրույցին սերևոր այն կգայանա նոյեմբերի 1-ին Հաշտուխա քյուղին մեջ եւ այս տոնին կսպասվի 3000 հյուրեն ոչ պակաս։ Անոր խոսքով այս տարի Աբխազիո հայ համայնքի խորհուրդը որոշել են դոնը գադարել Սախումի շրջանին Հատխուշա քյուղի դպրոցին մոտ ֆուտբոլի դաշտին վրա։ Դոնագադարության ժամանակ Համշենա հայերու ավանդական մշակույթը կներկայացնեն Սուխումի քաղաքի Սուխումի Կուլրիբիշի եւ Քաքրայի շրջաններու համայնքները։ Յուրաքանչյուր շրջանին կհատկացվին առանցին ցուցահանդեսային հարթակ։ Գազմագերբիչները երեխաներու համար պատրաստել են նվերներով խաղեր։ Բոլոր պապակողները կգնան խաղալ նարդի, շաշկի եւ շախմատ։ Մինոսյանի խոսքով դոնի գլխավոր նպատակն է ավանդույթներու վերաձնումը, որոնք համշենահայերը Աբխազիա բերեր են եւ իհարկե ժողովրդի միասնությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մասունք համշենական երգ։ Սարովագան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական գայքեր են։ Մնացեք խաղությամբ։